Պարոն Մելքոնյան, այսօր այս համաժողովի շրջանակներում տեղեկություն տարածվեց, որ Փաշինյան, Ալիև, Միշել հանդիպումը ժամանակի սղության պատճառով չի կայանա, որքանով է օբյեկտիվ նման անվտանգային իրավիճակում, նման քաղաքականության մեջ հապաղումները, հանդիպումների ձգձգումները պայմանավորել ժամանակի սղությամբ եւ որքանով էր օբյեկտիվ պարոն Կլարի հայտարարությունը այս առումով։ Դե մենք նկատեցինք, որ պարոն Կլարը խուսափում է որովե ուղակի մեկնաբանություններին, օրինակ այն հարցին, թե ինչ պատժամիջոց կարող է ԵՄ-ն կիրառել Ադրբեջանի կամ Ալիևի դեմ, թե Ադրբեջան հարձակվի Հայաստանին, այս պիսի հարցերի պատասխաններից խուսափում են եւ իհարկե ոչ մեկ չի ասի, թե ինչու այս հանդիպում տեղի չի ունենա։ Նախ եւ առաջ բոլորը արդեն հասկացել են, որ Ադրբեջանին ընդհանրապես որովե այսպիսի կոչված խաղաղության պայմանագրերը պետք չեն, որովհետեւ առանց խաղաղության պայմանագիր Ադրբեջանը ավելի շատ բան կստանա, քան թե ինչ որ փաստաթղթով, որը իրենք կհամարապակի, որովհետեւ Ադրբեջանը տեսնում է, որ ոչ մեկ պատրաստ չի պատժամիջոց կիրառել իր դեմ։ Հիմա էլ նույնը։ Եթե Ադրբեջանը չգնաց Գրանադա, Ալիևը չմասնակցեց, հիմա կազմակերպեն նոր հանդիպում ու Ալիևը չգնա, իմաստ այսպիսի հանդիպումների մեջ ընդհանրապես չկա, որովհետև Ադրբեջանը ինչ ուզում է, ինքը արդեն ստանում է։ Երեք գումարած երեք ձևաչափը ինչ կտա Հայաստանին եւ արդյոք նաեւ արևմուտքի այս դիրքորոշումը, հանդիպումը չեղարկելու կամ ձգձգելու հետ կապված նաեւ պայմանավորված է երեք գումարած երեքով։ Ավելի ճիշտ երեք գումարած երկուս, որովհետեւ Վրաստանը չկա, սա մեկ, երկրորդը Հայաստանը հասավ այդ հանդիպմանը լրիվ քաղաքական բանկրոտի պես, որովհետեւ այն ինչ որ հնարավոր էր արևմուտքում Հայաստանը արդեն ստորագրեց, խոսք գնում է Գրանադայի մասին, եւ Ալիևը չմասնակցեց այնտեղ։ Հիմա Ալիևը պատրաստ է արդեն բանակցությունների, թե որ ուժային կենտրոն ավելի շատ բան իրենց կառաջարկի։ Եվ այո, եթե ինք արևմուտքում ոչ մի բան չստորագրեց, չխոստովանեց, այո, այստեղ 3+2 ֆորմատում ինք ավելի շատ բան կարող է ստանալ, քան թե Հայաստանը։ Սա մեն։ Երկրորդը, մեր բախտը բերեց նրանով, որ մեր շահերը Իրանի հետ համընկնում են այդ ձևաչափում, որ Իրանը ունի Ա քաղաքական կամք, Բ ռազմական հնարավորություններ կասեցնի այսպիսի կոչված ուժային ձևով Զանգեզուրի միջանցքի բացումը, գործողությունները։ Այդ ձևաչափով, այո, մեզ ավելի ձեռնտու է այստեղ շարունակել բանակցություններ մեր անվտանգության մասին։ Բայց էլ ասեմ, մենք հասանք այդ բանակցություններին, այդ ֆորմատին ավելի թույլ դիրքերից, որովհետև Հայաստանը նախընտրում էր արևմուտքի պլատֆորման, իսկ Ադրբեջանը պատրաստ է երկու պլատֆորմայի շուրջ խաղալ։ Հենց դրա մասին էի ուզում հարցնել, պարտադիր էր հասնել արևմուտք, հրաժարվել Արցախից եւ նոր միայն գալ տարածաշրջանային ֆորմատներ։ Իհարկե ոչ։ Պատասխանը պարզ է՝ ոչ, որովհետեւ Հայաստանը բոլոր կորուստները արձանագրել էր արևմուտքում։ Բրյուսել 2021 թվականի որ հայտարարեցին, որ միջազգային հանրություն առաջին հերթին ԵՄ-ն ասում է, որպեսզի Հայաստանը իր նշաձողը Արցախի ստատուսի վերաբերյալ նվազեցնի, հետո 2021 թվականի Պրագայում որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջան տարածքային ամբողջականությունը, շարունակում են բանակցությունները Ալմատայի դեկլարացիայի շուրջ, եւ հիմա արդեն եւ այն վաղ հանձնվեց փաստացի Արցախը, եվ հիմա Գրանադայում հանձնվեցին այսպիսի կոչված անկլավները։ Բոլոր ձախողումները Հայաստանը արձանագրեց արևմուտքում եւ Ադրբեջանը հասկացավ, որ այն ինչ որ հնարավոր էր ընդեղ ստացավ, հիմա եկավ 3+2 ֆորմատին։ Եվ մենք իհարկե կարող ենք ընդունել այդ օրակարգը, որ առաջարկում էր Իրանը, բայց Հայաստանը ընդհանրապես խուսափում էր Իրանի հետ երկու կողմանի եւ բազմակողմանի հարաբերություններ զարգացնել նուրբ ոլորտում, խոսքը գնում է անվտանգություն եւ այլն։ Պարոն Մելքոնյան, այսօր Կլարը իր հայտարարության մեջ նաև ընդգծել է Լեռնային Ղարաբաղի բնակիչների վերադարձի փաստը, դիտարկել էր։ Սա որքանով է հնարավոր եւ որ պայմաններում։ Ընդհանրապես հնարավոր չի։ Հայերը կարող են վերադառնալ Արցախ միայն այն վաղ, երբ որ Արցախը ելի կլինի հայկական։ Հիմա ոչ մեկ պատրաստ չի անվտանգության երաշխիքներ տալ, որովհետեւ միշտ Հայաստանի հայերի անվտանգության երաշխավորը, գլխավոր Արցախի պաշտպանության բանակն էր։ Հիմա միջև այդ բանակը այնտեղ չկա, որ մեկ ոչ մեկ պատրաստ չի, եւ մենք Կլարի նույնիսկ հայտարարություններից դա հասկացանք, նույնիսկ արևմուտքը պատրաստ չի որովե երաշխիքներ տալ հայերին, որոնք կվերադառնան Արցախ։ Շնորհակալություն։